Վերադարձ այնտեղ, որտեղ ամեն ինչ սկսվեց։ Հայաստանի ազգային հավաքականի բոլոր ժամանակների լավագույն ռմբարկու, նախկին ավագ և Միլանի Ինտերի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանը կրկին Փյունիկում էր։ Ակումբի մարզաբազայում կայացավ Homecoming խորագրով միջոցառումը՝ նվիրված հայկական ֆուտբոլի բոլոր ժամանակների լավագույն ֆուտբոլիստներից մեկին։ Երեկոն մեկնարկեց խորհրդանշական արարողությամբ։ Մխիթարյանն իր ոտքի և ձեռքի հետքերը թողեց Փյունիկի փառքի ծառի մոտ, հավերժացնելով իր կապը հարազատ ակումբի հետ։ Այնուհետև անվանի ֆուտբոլիստը հանդիպեց ակադեմիայի սաներին՝ կիսվելով իր անցած ճանապարհով, հաջողություններով ու դժվարություններով, ինչպես նաև այն դասերով, որոնք ստացել է ֆուտբոլում անցկացրած տարիների ընթացքում։ Երբ ես հանդես էի գալի Փյունիկում, այս մարզադաշտերը չկային։ Այս ամենի տեղը հող է եղել, ոչ թե խոտ, ոչ թե արհեստական խոտ, այլ հող։ Մենք հողերի մեջ ենք խաղացել, հողերի մեջ ենք մարզվել, երևի ընդամենը 3 հանդերձարան կար այնտեղ, որտեղ որ փոխվում էինք, որպեսզի կարողանայինք մարզմանը մասնակցեինք, եւ նույնիսկ մարզումներ կան, երբ այդ մարզումներից հետո նույնիսկ լողանալու հնարավորություն չկար եւ այդպես կեղտոտ վերադառնում էինք տուն։ Ուզում եմ ասել, որ պետք է վայելեք ձեր ամեն մի պահը, չկա հաջողություն առանց անհաջողությունների, ավելի շատ անհաջողություններից է սովորում, քան թե հաջողություններից, ու հենց այդպես է եղել է, մարդիկ տեսնում են միայն այն հաջողությունները, որին հասնում ես, բայց չեն տեսնում այն անհաջողությունները, որոնց որ հանդիպել ես, եւ այդպիսիներ շատ են եղել իմ կարիերայում, իմ կյանքում, միշտ փորձել եմ լուծում գտնել, ճանապարհը հեշտ չի լինում, ճանապարհները պետք է հաղթահարես եւ կարողանաս հասնել այնտեղ, որտեղ որ ուզում ես հասնես։ Կրտսեր փյունիկցիները բացառիկ հնարավորություն ունեցան իրենց հետաքրքրող հարցերն ուղղելու Կուռքին, լսելով խորհուրդներ և պատմություններ աշխարհի առաջատար առաջնություններում նրա անցկացրած տարիներից։ Հանդիպումը շատ մեծ կարևորություն ուներ մեր համար, որտեղ ինքն էլ էս նույն ակադեմիայում ա մեծացել, էս ակադեմիայում ա խաղացել ու հիմա շատ մեծ հաջողությունների ա հասել ու նաև մեզ եկել էր իր ճանապարհով կիսվել մեր հետ։ Շատ խորհուրդներ տվեց մեզ Հենրիկ Մխիթարյանը, որը պետք կգա մեզ մեր կարիերան կառուցելու և մեր մարդ տեսակը պահպանելու, որ լավ մարդ դառնանք դրա համար։ Հանդիպման ավարտին երեխաները լուսանկարվեցին Մխիթարյանի հետ, իրենց հետ տանելով հիշողություններ մի օրվա մասին, որն անկասկած երկար կմնա նրանց հիշողություններում։ Հենց Փյունիկում սկսած ճանապարհն է Հենրիխ Մխիթարյանին հասցրել եվրոպական ֆուտբոլի բարձրագույն բեմեր։ Իր կարիերայի ընթացքում նա հանդես է եկել Դոնեցկի Մետալուրգում, Դոնեցկի Շախտյորում, Դորտմունդի Բորուսիայում, Մանչեսթեր Յունայթեդում, Արսենալում, Ռոմայում, իսկ այսօր շարունակում է փայլել իտալական Ինտերի կազմում։